Նրան այգիներն այս տարի Արցախում ավելացել են։ Ասկերյանի շրջանում նրան բերքահավաքն ընթացքի մեջ է, որ աճյալ բերքի մասին տարեսկզբին պետք է մտածել, ասում է Եգոր Զգարեգին Հովսեփյանը, նռնենին խնամք է սիրում։ Յուրաքանչյուր այգի խնամք է պահանջում, որ պետք է ծառեն խնայող։ Խնայես, որ ինքը քեզ գավառան բերքը, պետք է անտեսես ինքը քեզ երբեք չտա։ Արցախի նուրը հիմնականում սպառվում է հայաստանյան շուկայում։ Սարգսյանների ընտանիքը տարիներ շարունակ իրացնում է Երևանում։ Արցախյանը ներկրվածին զիջում է ապրանքային տեսքով, գերազանցում համային հատկանիշներով։ Գույնը մոգա, հատիկները մոգա, մեծա, ինքը այդքան սիրուն չի, ոնց մնացածը, բայց ավելի լավ է մեջը, քան մնացածը։ Այգեգործները նշում են, եթե մի ծառից 50 կիլոգրամ նուր են հավաքում, ուրեմն բերքատվությունը բարձր է։ Նախորդ տարվա համեմատ բերքը 50%-ով ավելի է, գնահատում են մասնագետները։ Նախորդ տարի պատերազմից հետո էր մի քիչ խնամքը այն չէր, ինձ թվում է, ու նաև կլիմայի հետ կապած, կլիմայով պայմանավորված այս տարի ավելի բերքատվությունը բարձր է, ինչպես նաև մշակության որակն էլ տարեստարի ավելանում է։ Արքայանարինջ մշակողները նույնպես զգոհ են տարվա բերքից, միայն թե իրացման հարցն է բարդացել։ Նախորդ տարիներին Մհերավանեսյանի բերքը հենց այգուց էին վաճառում, այս անգամ իրացման խնդիր ունեն։ Հայաստանի շուկայում Վրաստանից բերում են էժան, վաճառում են գինը անգել, ասենք 250-ով առաջարկել են, չեմ ես։ Յուրի Արամյանն արդեն 22 տարի զբաղվում է արքայանարնջի տնկիների աճեցմամբ, 6 սորտի արքայանարինջ ունի, ասում է տարին բարենպաստ էր, բայց պտղաթափությունը շատ էր։ Գրականության մեջ էլ գրված է, եթե 30 աստիճանից բարձրանում է, պտղաթափությունը շատ է, այդպես էլ եղավ։ Հակառակ շուկայում տիրող իրավիճակին 85-ամյա Յուրի Արամյանն ամեն տարի բերքը վաճառում է, այգեգործներին հորդորում տնկիները հողին պահ տալ աշնանը։ Նարեկ Սահակյան, Լուրեր, Արցախ։